Հանուն հոր եւ ողջույն փոք հույն սերքու ամեն։ Այս մեծ պատքի առիթով ես որոշեցի ձեզ նամակ գրեմ։ Քարոզից հետո դուրսը կդնի Լևոնը, ովքեր կուզեն կարող են վերցնել։ Առաջինը ուզում եմ խոսեմ ուտելու մասին։ Դուք գիտեք, որ առաջ եկեղեցու անդամները շատ խիստ էր, ովքեր մեծ պահքը չէին պահում, ուղղակի հաղորդություն չէին տալիս։ Բայց ժողովրդի վիճակը որոշ դժվարացավ առողջության հարցով, ստամոքսի, շաքարախտի, տարբեր տեսակ դեղեր ընդունելու, այսօր մայր եկեղեցին մեզ խորհուրդ է տալիս, որպեսզի մենք, ով ինչ գիտի, ով ինչ հարմար է գտնում, անի։ Բայց ես մի հատ այսօր խնդրանք ունեմ բոլորիցդ։ Ես խնդրում եմ, որ ես մի շաբաթը գոնե, առաջիկա մի շաբաթը, որոշ ժամի չուտենք, օրինակ, մինչև մեկը, երկուսը, կամ էսինչ բաները չուտենք, ինչը շատ ենք սիրում։ Եվ այս ձևի կարողանանք որոշ պահքի նշան ցույց տալ մեզ գրգռով և մեզ մոտեցնող Աստծոն։ Այս պահքը տևել է ուղղակի 49 օր, բայց հենց դուք գիտեք, որ մի քանի օրից խախտվելու է պահքը, որտեղ տյառընտառաջ է, չէ՞։ Ուրեմն այդ օրը վարակույրը բացելու են։ Ես աղաչում եմ ձեզ, որպեսզի դուք բոլորդ կարողանաք պատասխանատվություն վերցնեք այս պահքը իրագործելու համար։ Ինչ է նշանակում պատասխանատվություն։ Պատասխանատվությունը մի քանի մասից է բաղկացած, պատասխանատու լինել մեր անձի հանդեպ, մեր անձի վիճակի հանդեպ, պատասխանատու լինել մեր ընտանիքի համար, պատասխանատու լինել մեր ազգի համար, մեր եկեղեց համար, մենք մեկիկ աղոտքի նյութերը գրել ենք։ Այս վերջերս շատ մարդիկ մեզ քննադատում են, նամանավանդ կինս ասում էր, դու տղամարդու պատասխանատվությունից խուսափում ես տանը։ Վերջերս մի միջազգային ընկերության բան տեսանք, այդ ինչ անում է, վիդեո տեսանք սաղ աշխարհն է տենց, բայց այդ մեզ չի արդարացնում։ Մենք խուսափում ենք, պատասխանատվությունը թողել ենք կանանց վրա, եթե հարմար է ես մեծ պահքին էլ այդ ֆիլմը ստեղ էլ կնայենք, ստերը թող մեզ ողորմություն անենք, սի վատ բան է, մենք խուսափում ենք պատասխանատվությունից, բայց ես Քրիստոսով, որպես ձեր եղբայրը խնդրում եմ, ես մեծ պահքի գոնե առաջին ու վերջին շաբաթին պատասխանատուր վերցնեք, պատասխանատվություն վերցնեք ձեր համար, եթե հնարավոր ամբողջ մեծ պահքը Աստծոն աղոթելու։ Քրիստոնյան ժամանակ առ ժամանակ պետք է այդ անալիզը, վերլուծությունը կամ Աստծո խոսքի համեմատ լույսը վառելը և իր ոտնահետքերը քննի։ Մենք պետք է քննենք մեր կյանքում կատարած քայլերը, մարդկանց հետ ունեցած փոխհարաբերությունները, քննել և պարզել մեր սխալները, մեր թերացումները, մեր մեղավոր լինելը և ապաշխարել։ Ապաշխարության բուն խորհուրդը երեք քայլից է բաղկացած, որը ես նամակում նշել եմ։ Առաջինը զղջալ։ Զղջալը շատ լավ բան է, բայց քիչ է, պակաս է։ Օրինակ Հուդան զղջաց, ինչ ասեց, հիշում եք, գնաց քահանայապետերին, ասեց, ես անմեղ արյուն եմ մատնել, զղջաց, բայց այս զղջալը քիչ էր։ Խոստովանությունը, մենք երբեմն ամաչում ենք իրար խոստովանենք, բայց ինչ կլինի, խնդրում եմ խոստովանեք։ Ես ձեզ մի հատ մեթոդ պատմեմ։ Եթե որևէ մեկը գալիս է, սկսում է ուրիշներից պատմել, որ նրա դեմ ինչ-որ բան ունի, մենք ինչ ենք մտածում մեր սրտերի մեջ այդ մարդուց, ասում ենք, ես Քրիստոսին չի ճանաչում,
հասկացանք, այդ մարդը սխալ է, այն ինչը սխալ է, այս դեպքը այնքան էլ հաճելի չի, որ եղել է, սենց չի կյանքը, Աստված ինչի է թույլ տվել, Աստծո զորություն է ինչի է պակասել մեր մեջ, երրորդ բանն էլ կա եկեղեցու մեր ապաշխարության խորհրդում, սա մենք անտեսում ենք, պատրաստ լինել հոժարակամ դրա հետևանքները կրելու, օրինակ, ես բղավել եմ մեկի վրա, որ չպտի բղավեի, բղավել եմ ոտև ուրիշ բանի վրա եմ ջղայնացած եղել, պարկացած, ես պատրաստ եմ այդ ներողություն խնդրելու, զղջալու, խոնարվելու, բայց պիտի կարողանամ պատրաստ լինել նաև դրա տուգանքը կրելու, օրինակ, այդ մարդն ասում է, լիքյան մարդ ես 70 տարեկան, բայց դու չես ամաչում, բղավում ես, գոռում ես մարդու վրա, որը չիշի կարես տակը, ինչ պտի ասեմ, մենք բաներ ենք անում, որոնք շատ բարդը զղջալը, դարձի գալը, մենք լրբացած կարանք անիմաստ խոսքեր խոսենք, հաստուն են, երբ որ սենց բաներ ենք խոսում, ինչ ասա, սա խոնարհության մի գործընթաց է, ես ուզում եմ այստեղ մի հատ դիտողություն անեմ բոլորիդ. Օրինակ, մարդ կա մեր ընտանիքի դեմ ափրցփր բաներ ա խոսել, ես ներել եմ, բայց ես իրավունք ունեմ ներել, հա, չէ, մարդ կա իմ եկեղեցու դեմ ափրցփր բաներ ա խոսում, ես էլ սիրով ներում եմ, ես իրավունք ունեմ, իմ դեմ ա մեղքը գործեմ, չէ, եկեղեցու, ես կեմ ներում, ով եմ ես, ես այդ եկեղեցու կողմից ընտրված նախագահ եմ, ինչ եմ, կարողանամ մարդուն ներեմ, ես ով եմ, ես սենց մի անգամ քարոզել եմ, հիմա էլ ասեմ, ես մեծ պահքի մեջ ասում կննենք ձեր մեր անձերը, չէ, տեսնենք մենք հավատքի մեջ ենք, թե չէ, ես անաստվածության քայլերը, մարդ իմ ընտանիքը անպատվում է, ես էլ իրան մեծահոգապար ներում եմ, բայց ես ով եմ, իրավունք ունեմ, ուրիշի դեմ գործած մեղքերը ներեմ, մարդը կանգնում է, ես եղբայրակցությանը ափրցփր բաներ ասում, առաջին, այդ մարդը ով է, ինձ ինչ պտի սովորացնի այդ մարդը, այդ մի հատ փիղ է, ինչ է իրան կաթողիկոսին, եպիսկոպոսներին, առաջնորդներից իրան մեծը համարում, ով է այդ մարդը, գնում եմ այդ մարդուց ես ինչ սովորեմ, մենք երբեմն ներում ենք, լուր ենք մնում, բայց այդ բանը մեզ չի վերաբերվում այդ քննադատությունը, շատ վատ բան է, ես մի դեպք ուզում եմ ձեզ պատմեմ, այստեղ տանից համարյա քիչ եմ դուրս գալ, ես առողջությանս պատճառով, մի օր շատ մեծ մի հատ պաշտոնյա հետ խոսեցինք, ասեցի լսի, դու հավատում ես, որ եղերն ա եղել, հա, ասեց, ասի, ինձ ասեց, դու չես հավատում, ես ասի հավատում եմ, բայց սրտիս մեջ վատ մտքեր ունեմ, ինչ է եղել, ասեցի մի քանի տարի առաջ էր, ասեցի ոնց որ թե եղերն ընելու բանը հասունանում, ասեց, տես ինչն է սխալ, ռուսն ու թուրքը այսօր իրար թշնամի են, այն օրը զանգեցի ասեցի, բասմ իր թշնամի են, հիմա էլ ընկեր են, ձեն չհանեց, սուս մնաց, ես տախտակը խոսած ինքն էր, մենք բաներ ենք խոսում, որ մենք էլ չենք հասկանում ինչ ենք խոսում, մենք բրդբրդում ենք իրար, կծում ենք անդունդը, հետո թուրքին, ադրբեջանցուն, ռուսին, պարսիկին, ես իմ ում պտի մեղադրենք, մենք մազալու մարդիկ ենք, բայց ես այսօր հավատք ունեմ, ինչի հանդեպ, որ մենք Քրիստոսի մեջ բարձանում ենք Աստծո առջև, կանգնում ենք, խոսում ենք, զրուցում ենք Աստծո հետ և կարող ենք մեր հարցերը լուծել. Մաթևոսի մեջ, ավետարանի մեջ ասում է, ով որ իր անձը խոնարեցնի, Աստված նրան բարձրացնելու է, ինչ է նշանակում խոնարեցնել, նշանակում անկեղծ սրտով ապաշխարել. Տեսեք հիմա թուրքը մտել ա Սիրիա, այդ քրդերին ջարդում ա, սաղ աշխարը նայում ա,
Ես դες ավելի վատ բան ասեմ, վաղը մտնի Հայաստան ջարդի, սա աշխարհս էս նայելու է։ Մենք բաներ կա չենք հասկանում։ Ես որ դարձի կա 76 տարի, չեմ ասում, մի քանի տարի առաջ թուրքերը զորք էին մցրել Կիպրոս, չեմ ասում, կհիշեք թե չէ, էքսպեդիցիոն կորպուս էր, նույն հայերին, հույներին, հրեաներին ջարդել, փշտել, ցերեկը բռնաբարել, տան ունեցածը բանկերը թալանել, նույն բանն է, նույն մարդն է։ Եվրոպան կգա, ռուսը կգա, ամերիկացին կգա, դա սատից գաղափարներ են։ Բայց Աստված մեզ քննադատեց մի պատգամով։ Ասես տնաշեններ, ես ձեզ աղոթել եմ սովորացրել, որ դուք աղոթ քանեք, բայց դուք աղոթ չեք անում։ Սրա հարցի մի հատ լուծում եմ ես քթե, որ մենք բոլորս այսօր կանգնենք, ասենք մեղա Աստծո։ Ուսեք ինչքան հարցեր կա, որ Աստված մեզ է տվել, որ մենք լուծենք։ Հակոբոս առաքյալը ավելի վատ բան է ասում. «Խոնարհվեք Տիրոջ առջև, նա ձեզ կբարձրացնի»։ Աստված խոնարհներին շնոր է տալիս, ասում է Պետրոս առաքյալը։ Վարյանդ, ձև, մեթոդ, եղանակ չկա, միակ եղանակը Աստծո հզոր ձեռքի տակ խոնարհվելն է, որպեսզի մենք շնորներ ստանանք, ձրի Աստվածային էությանը հաղորդ լինենք և կարողանանք մեղքի դեմ, սատանայի դեմ, այս աշխարհի չար փորձությունների դեմ մարտնչել։ Կորինթոսի 13 գլխի մեջ ավելի բան ասում, քննեք, փորձեք ձեր կյանքը։ Ինչը պիտի սկսեք քննությունը։ Առաջին, մենք պիտի քննությունը սկսենք մեր ընտանիքի անդամների մեջ։ Մեր ընտանիքի անդամներից յուրաքանչյուր անդամի հետ։ Ես խոնար վերաբերմունք ունեմ, թե չարաշահում եմ ընտանիքում իմ ունեցած դիրքը։ Լուրջ հարց։ Ընտանիքում կան ինձնից մեծ մարդիկ, կան ինձնից փոքր մարդիկ, կան երեխեք, որ պտի յանը ինձ հնազանդվեն, կա կինս, որի գլուխը յանը ես եմ։ Ես չարաշահում եմ իմ դեպքը, իմ դիրքը, իմ պաշտոնը, թե խոնարհությամբ մնացածներին ծառայելու այս գործն եմ անում։ Ես ամեն մեկից տրվելիք հարցնա։ Մեծ պահքը, կյանքի վերափոխումը, վերանորոգումը անիմաստ մի գործ պիտի լինի, եթե մենք պահանջատիրության զգացումով շարժվենք։ Ես պահանջում եմ Հայաստանի հողերը, հա, տավի, նա քեզ, ինչ հող, որ թվի հողերը, անմիտ խոսքեր կարանք ասենք, և ես անմիտ խոսքերը կարանք ենքան կրկնենք, որ մարդիկ լսեն ասեն, սրանք իսկական հիվանդ մարդիկ են, ումից ենք պահանջում, խի ենք պահանջում, ոնց ենք պահանջում, ոչ մեկը չգիտի։ Այս անմիտ խոսքերի տեղը մենք պիտի ռեալ կոնկրետանանք և աղոթքով մենք Աստծոն մոտենանք։ Ինչպես է իմ կյանքը մեր ընտանիքում։ Կարա կինս դժգոհի, թորնիկներս կարան նեղվեն, դժգոհեն երեխեքը, սա ուրիշ հարց է։ Բայց Սուրբ Հոգի Աստվածը, որ Աստվածը ամենակարող, ինձ ինչ ասում, որտեղ եմ ես սխալ լինում, շտկվեմ, դարձիգամ, բժշկվեմ և Աստծո ողորմությանը հուսալով կարողանամ հաղթել։ Ձեզնից մի բան եմ խնդրում և այստեղ նամակում, որ ամեն մեկը կխնդրեմ վերցնեք ու նայեք, մի բան աղաչում եմ Քրիստոսի սիրով։ Աստվածաշունչը հենց-նենց մի կարդացեք, կարդալուց առաջ աղոթք արեք։ Ինչ այս կարևորությունը։ Որպեսի մենք Աստծո խոսքը խորությամբ ընկալենք և գործադրենք։ Այն կնպաստի, որ մոտենանք, պաշտենք, փառաբանենք մեր Տեր Աստծուն նորոգված հոգով, մտքով ու մարմնով։ Միտքը հավատքի միջոցով կարան լուսավորվի։ Օրինակ մենք կարանք սուտի բաներ լսենք,
եւ այն միտքը կարա անջատվի, չկարանա լույս տա։ Օրինակ մեր երեխան 2 տարեկան է, թոռնիկը, ասում է աջարապետ, ինք խոնա լսի այդ ռեկլամը, ինքը ոչ էլ գիտի, ոչ էլ կարա, ես էլ չգիտեմ ինչա, ռեկլամը շատ ուշեղ բան է, ասում է 1000 ռուբլի դու դիր կունենաս 2000, ասենք ունենաս 50000, բոլորն էլ կրվելու ես, տրամաբանությունը մարդու հետ է գնում, այս աշխարհի մեջ լիքը ռեկլամներ կան, կրկնվող խոսքեր կան, մենք էլ այդ շատ անգամ անում ենք, եւ այդ բաները մեր անհատականությունը սպանում են, մեզ կործանում են, եւ մենք չենք կարողանում ճիշտ ընկալել։ Մեր հոգին հույսով սնում են, Աստծո խոսքը միակ սնունդն է նա։ Առաքյալը նույնիսկ հիշեցնում է, որպես թե կաթով, չէ՞, ուրեմն սրանք սննդարար խոսքեր են, Աստծո խոսքը, եւ այդ սնունդը կատարյալ ձևով ընդունելու համար հարկավոր է, որպեսզի մենք աղոթքով կարդանք։ Մի բան էլ ասեմ, որ չեմ գրել, օրինակ ես առաջ Սաղմոս էի կարդում, եկի որես ինքան էր ազդում, լացս գալիս էր, մեկը սրտիս մեջից ասում էր, այ տղա, այս բանի մասին աղոթք արա, ես էլ ասում էի, կայնի գլուխը պրծնեմ, գլուխը պրծնեմ, մոռանում էի, թե ինչի մասն էր, Աստված քեզ այցելել է, ամեն բան մի կողմ դիր, Աստծուն աղաղակի, Աստծուն կանչի, սա էլ մի խոնարհության մի նշանը։ Առաջ երբ որ աղոթք է անում, զանգ են տալի, չէի վերցնում, հետո կարծեմ 80 թվերն էր, ես այդ ֆրանսիացի մի հատ մենակյաց, որ գնացել էր Աֆրիկայի հյուսիսում ապրող, Ֆուկո էր անունը, սրա գիրքը երբ որ կարդացի, ինքը աղոթքներ արել շատ, բայց հենց մարդը եկել ընդհատել է, ասել է, այս մարդը Աստված է ինձ մոտ խրկել, կարող է իր աղոթքի պատասխանն է, միշտ մարդկանց շատ մեծ կենտրոն տվեք ձեր կյանքի մեջ, ոչ թե մարդու մեղքերը թո ձեր կյանքի կենտրոնում ընդեն, մարդը, այս մարդը շատ կարևոր բան է, մարդը Աստծո պատկերը ու նմանություն ունի, եւ եթե ես Աստծո խոսքը ընթերցում եմ աղոթքով, իմ մեջ առաջանում է մի տարօրինակ բան, իմ ոգին հույսով է սնվում։ Ջեմամ, հիշում եք այդ քարոզը, որ ասեցի, հեսա չիպերից են խոսալու, որտև տնտեսության վիճակը վատ է, սաղիտ ուղեղը սկսելը չիպավորելու են ձեզ, վերկացեք, ապստամբեք չիպերի դեմ, ինչ չիպ, ինչ բան, ձի աստվածային հույս չի, աստվածային հույսը զորություն է, որ գալիս է մեր մեջ, որպեսի մենք այսօրը կարողանանք ճիշտ գնահատել եւ հավիտենականության համար ապրել, հետո Աստծո խոսքը մեզ կարող է սիրով ջերմացնել, չէ՞ մամ, դուք ջերմությունը հեչ զգացել եք, օրինակ այն ուրը բան է, նաև ինչ-որ մարդը տունը մի 10-20 չունա պահամ սենյակը բանը, տենց սաղը աման ունեն, ամաններով կերակրում, կատու, մատու, ինչ ասես պահամ են, ինչի համար, իրա սիրտը ջերմացնելու ձև չկա, ծանր վիճակում է ինքը, եվ այս սիրտը ջերմացնելու համար ինքը անասունների է պահամ, նրանց է սիրը, նրանց է ծիծերը, ես մի հատ ընկեր ունեի, մի անգամ մի հատ հոդված բերեց կարդացի, այս կապիկներին, որ հետները խաղում է, սենց են, հի, չեմ ան, տեսել եք, ծիծաղելու բան են արել, ուրեմն մի հատ գիտնական 5000 հատ նկար արել կապիկների, տեսել է, որ կապիկները չեն ծիծաղում, պետք է բնազդական շարժը, ծիծաղելը Աստված մարդուն է տվել, սրտի ջերմությունը մարդուն ծիծաղ է բերում, եվ ես սրտի ջերմությունն է, որպեսի մեզ կյանքի ամաղում, մեր սիրտը ջերմացնում Աստվածային խոսքը։
Հովանու 8:31-ում շատ հետաքրքիր մի հատ բան ասում։ Ասում է. Դուք իմ խոսքի մեջ հարատևեք։ Ինչ է նշանակում հարատևել։ Ինչ է հարատևելը։ Նշանակում այդ խոսքը իմ մեջ ներգործի։ Ինչ է նշանակում խոսքը իմ մեջ գործի։ Իմ խոսքը ասում է սրբության խոսքը կարող է մտնի ձեր մեջ եւ ձեզ սուրբ դարձնի։ Չէ՞ դա քրքիր է։ Ուրեմն Աստծո խոսքը տարօրինակ մի բան է։ Դուք ճշմարտությունը կիմանաք, ասում էր Հիսուսը, եւ ճշմարտությունը դուք ազատ կդարձնեք։ Իս հրեաները, երբ որ լսեցին, կատաղեցին։ Մենք ասում ազատ ենք։ Ինչի՞ց ես ազատ։ Գլխիդ ռոմեական ուժնա, մեղքերը այն աստիճանի հրեաները մեղք գործեցին, որ որոշեցին շուղը վարեցին, որոշեցին Հիսուսին սպանեն։ Էսա ձեր ազատությունը։ Եվ ճիշտ էսպես քրիստոնյաների շատերը այսօր Հիսուսը ինչ էր ասում. Իմ խոսքը ձեր մեջ տեղ չունի։ Ի՞նչ ծանր խոսքը։ Եվ վերջում էլ ասում է, դուք պետք է, եթե Աստծո ժառանգ լինեք, իմ պատվերները պահեք։ Աստծո խոսքը դատարկ մի հատ խոսք չի, ամեն անգամ կարճ խոսք իրագործանում է։ Աստված ասում է, այդ խոսքը ես եմ ուղարկել, ես չեմ թողնի դատարկ տեղը ինձ դառնա, իրագործը պետք է անի երկրի վրա, գործադրի ու հետո ինձ դառնա։ Ես խնդրում եմ, այս մեծ պահքը, որ այսօր ժամը 12-ից 3-ունը սկսելու է, Աստծո ահով ու երկյուղով անցկացնենք, զղջանք, խոստովանենք, պատրաստ լինենք դրա հետևանքները կրելու և Աստծո խոսքը սերտենք աղոթքի միջոցով։ Դժվար մի հատ հարց կա, որ մեզնից շատերը խուսափում ու փախչում են այդ հարցից։ Որն է Աստծո կամքը անձամբ քո ու իմ համար։ Օրինակ, մարդիկ այսօր մեծ մասը գիտեն, հիշում եք այդ օրինակը, այս տարի շատ խոսեցինք։ Ասում է, դու հավատում ես Հիսուսը պիտի գա։ Դու այդ հույսը ունես, որ Հիսուսը պիտի գա։ Ոչ թե չիպերի, միպերի, կեղտոտ առասպելների, անիմաստ բաների ենթարկվի, ով որ ասում է, հույսը ունի, իրական է այդ հույսը, ինչ անում, ինքն իրեն սրբում մաքրում է, ինչպես Աստված մաքրը։ Ուրեմն, ինքն է մաքրման, իմ ջանքերի, իմ աղոթքի միջոցով Աստծո զորության ներգործության տակ ապրելու տերը ինձ շնորհ պարգևի։ Մեզնից ամեն մեկը գիտենք Աստծո ընդհանուր կամքը։ Տարբեր եկեղեցիներից մի քանի հոգի ավակվել են, մեր եղբայրներից մեկին ասեն, եկեք աղոթենք, տենանք որն է առաջի պատվիրանը։ Այստեղ են ասել, որ Աստված չի կարա մեզ հայտնի, որտեղ արդեն Աստվածաշնչում գրած է, որն է առաջինը։ Սա համընդհանուր եկեղեցական առաջադրություն է, բայց մենք էլ ունենք օրնա առաջադրություններ մեր սրտի մեջ։ Ինչ ա ուզում, որ Աստված ես անեմ։ Միգուցե ինձ մի օր ա մնացել ապրելու, ինչի Աստծո կամքը չգործադրեմ։ Միգուցե մի ամիս ա մնալու, ինչու սիրով Աստծո կամքը չգործադրեմ։ Միգուցե տարիներ ա մնացել, որ ես ապրելու, ինչու ես Աստծո խոսքը սիրովի գործ չդնեմ։ Տերը թող ամեն աղոթքով ընթերցած Աստծո խոսքի մեջ մեզ Սուրբ Հոգիով այցելի և իր կամքը մասնավոր մեր վրա հասկանալու շնորհ պարգևի։ Պողոս առաքյալը հռոմեացի 12 գլխի մեջ ասում է, հնարավոր չի, որ դուք իմանաք, թե ինչ է Աստծո կամքը։ Աստծո կամքը իմանալու համար նվիրում է պետք։ Մեզնից ամեն մեկը ասում է, թող ձեր անձերը նվիրվեն Աստծուն, որպես թե մեռելներից կենթանացած։ Սա է այս նվիրումը, և այդ նվիրումը խորացնելն է, որ մեզ հայտնի պիտի դարձնի Աստծո կամքը։
Հենց այդ ճանապարհն է ամենօրյան նվիրման ճանապարհն է, որ մեզ տանում է մի հետաքրքիր տեղ։ Այդ ժամանակ մեր բժշկությունը պիտի հայտնվի։ Մենք պիտի նորոգվենք, ռեմոնտ արդենք, վերանորոգվենք, մենք պիտի բժշկվենք, ոչ թե կիսատ պռատ, հապա ամբողջովին։ Տերը թող մեզ շնորհ պարգևի։ Հետո մեզնից ամեն մեկը, այստեղ ես շատ քչերին եմ այդպես լավ ճանաչում, բայց ամեն մեկիս կյանքում բաներ են պատահում, որ մենք չենք սպասում։ Օրինակ մեր քույրը մի ամիտ աղոթք է գալի, փողերը, անձնագիրը գողացան, ինքը չէր նստի տունը, մտածե այսօր մի ժամ հետո եկեղեցուց դուրս գալուց փողերս, անձնագիրս գողանամ, էսի չես կարա մտածես։ Մեր հետ դիպվածներ են առնում, եթե մենք սենց վերանորոգվող, վերափոխվող մի կյանք ապրենք, մեր հետ կատարված պատահական թվացով պատահած բաները անպայման պիտի իմանանք ինչու էսպես եղան։ Մեր աղոթքները այդ ժամանակ կդառնան ոչ թե փուչուսըդ, դատար կոթի մեջ արտասանած, ապա մեր կյանքը կենսանորոգ, մեր կյանքը նորոգող, փոփոխող աղոթքներ։ Մենք առաջարկում ենք մի քանի աղոթքներ, որ դուք անեք։ Հաշվել եմ ընդամենը քիչ է, շատ քիչ է, 5 աստեսակ աղոթք։ Աղոթենք մեր ընտանիքի անդամների կյանք, հավիտենական կյանք ունենալու համար։ Գիտես, ես կարամ գնամ Հնդկաստան միսիոնարության, ես անեմ, այն անեմ, բայց իմ երեխեն անաստված մնա, այս ձևի բան աստվածո սրտով չի։ Մեր ընտանիքի ամեն անդամի համար մենք համապատասխան շնորհ և ողորմություն պիտի խնդրենք։ Նարեկացին իր աղոթքի մեջ ինչ ասում, հիշում եք, ոչ թե քո արդարությամբ այցելի, ապա քո ողորմությամբ այցելի ինձ, Տեր Հիսուս, ես ինչին դու ողորմություն երկարի, իմ ընտանիքի ամեն անդամ պիտի իմ ուշադրության կենտրոնում մնի։ Հաջորդը, մեր հարազատների, մեր սիրելիների դարձի գալու համար, եկեղեցին այդպես բան ունի, աղոթք ունի, ասում է, առավել ևս խաղաղության համար տիրոջ աղոթեք, չէ, ի՞նչ խաղաղություն, երբ որ մարդը դարձի չգա։ Սա լուրջ աղոթքի առաջադրությունն է մեր կյանքում։ Երրորդը, մի քիչ առաջ խոսեցինք, մենք ուզենք, թե չուզենք, այսօր պատերազմի մեջ ենք, մեր երկիրը այժմ գտնվում է պատերազմական իրավիճակում, շրջափակումը ռազմական միջոցառում է։ Աղոթենք, որ ամենակարող Տերը խաղաղություն տա, պայմանագիր տա մեզ մեր հարևան Ադրբեջանի և մերձակա հարևան Թուրքիայի հետ։ Տերը թող ողորմություն անի։ Սա մեծ պահքի առաջադրությունն է, որպեսզի մենք այս աղոթքները անենք։ Հաջորդը մեր երկրի համար շատ կարևոր մի բան է։ Սա մեր երկրի օրինապահությունն է։ Այս օրինապահությունը թե քրիստոնյային, թե երկրին, թե մեր ընտանիքին կբերի զարգացման։ Օրինակ ես այս հունվարին ունեցել եմ 1000 ռուբլի եկամուտ։ Ես ծախսել եմ 3000, այդ ով դարար, այն 2000-ը ով պտի տա, կկարդանքը լեորացույցը, խնդրեմ ուշադիր կարդալու։ Հովանես երզնկացին ասում, այսի անիմաստ ճռայլությունն է, որ քո կյանքը կուտի։ Պեսը, մենք մեզ շատ լավ կործանելու ձև ենք կտեմ։ Օրինապահությունը թե եկեղեցասիրացի մեջ, թե ամբողջ երկրի մեջ սքանչելի մի բան է։ Մեզ թվում է այս ինչ բանով, սուտով, խաբերությամբ մենք կարանք սվաղենք, մեր ընտանիքը օգտվի, բայց մեր ընտանիքը այդպես Աստծո անեծքը, նզովքը գճառանգի։ Ես խնդրում եմ Աստծո սիրով,
որպեսզի այս օրինապահությունը մենք մեր կյանքում իրագործենք եւ թույլ տանք, որ Սուրբ Հոգի Աստվածը մեր մեջ ներգործի իր փառքի համար։ Աղոթենք առաքելական Մայր Եկեղեցու բարգավաճման համար։ Այս չեմ տեղյակ եք թե չէ, այս վերջի 10-15 տարում մոտ 40 եկեղեցի է նորոգվել եւ 100 նոր եկեղեցի է բացվել։ Այսօր էլ մի հատ բացվեց այդ Լամբադա կամուրջի եկեղեցին, ափսոս չենք իմացել, որ գնանք։ Էս ի՞նչ է։ Բացման օրից լիքն են մինչև մյուս օրը։ Մեր եկեղեցում այսօր արթնություն է։ Բայց այս արթնությունը մենք վախենում ենք ասենք, որտեղ մենք տեսել ենք մեծ արթնություն, իղբարակցության թիվը մինչև 100,000 հասել է։ Բայց մենք կտեսնենք, որ այս արթնության ժամանակ, եթե ճիշտ ծառայողներ, ճիշտ աղոթողներ, ճիշտ քարոզիչներ, ճիշտ ընթացք չունենանք, մենք տակնու վրա կռնենք։ Չեմ ասում, տեղյակ եք թե չէ, այսօր բարդ բաներ է արդեն եկեղեցու արչեպ կանգնել, բոլոր եկեղեցական միավորումներին թույլ են տալի գնան բանտերը, հիվանդանոցները եւ այլն, չպիտի ոչ մեկին արգելեն զինվորական հաստատությունները, որը ես ճիշտ ասած զինվորական վիճակում նորմալ բան չեմ համարում, Տերը թող մեզ ողորմություն անի։ Մի բան ուզում եմ կարդամ, որ ես շատ ազդեց եւ ավարտենք։ Ուրեմն ես Հեսուն, երբ որ Մովսեսի տեղը անցավ հորդանանը, սկսեցին գրավել, շատ բաներ կային, չէին կարողացել գրավել։ Շատ բաներ գրավեցին, երկիրը բաժանեցին, հիմա Հեսուն դի մեռնի։ Ո՞վ էր Հեսուն։ Իսրայելի մեծ զորավարներից մեկը էր։ Եվ սա պատգամ է տալի Իսրայելին, իր վերջի խոսքի մեջ մաղթանք պատգամ է տալի Իսրայելին։ Ինչ է ասում։ Ուստի հիմա վախեցեք տիրոջից, անկեղծությամբ ու ճշմարտությամբ նրան ծառայեք։ Մեզ թվում է Հեսուն պյասի քաջ եղեք, խփեք, ջարդեք ես կոմենքով, բայց մի հատ ուրիշ բան է ասում։ Ասում է, դուք եթե Աստծոս չվախենաք, եթե Աստծո վախը կործանեք ձեր մեջ, անկեղծությամբ ու նվիրվածությամբ չեք կարող իրան ծառայել։ Ես այսօր չեմ ուզում ես աղոթաժողովը վերջանա, մի փոքր հարցում տամ ձեզ։ Արդյոք մենք Աստծոց վախենում ենք։ Այսօր գիտեք, շատ հետաքրքիր է քրիստոնեության վիճակը վերջի 200 տարում։ Սանցալորը մի հատ գիրք կարդացի, այս միջազգային այդ մաֆիաները հավաքվում են, մի հատ աստվածաբանի ասում, Աստված ոչինչի չի ստեղծել աշխարհը։ Հարա ասել է, ոչինչից ոնց կարա ստեղծի, չի կարա տենց բանը լինի, ուրեմն ինքն իրան առաջացել է։ Մարդն ասում է, բայց ինքն իրան ինչից է առաջացել։ Իրանց այս բաժակից ափսե եղել, ափսեից մոմա եղել, մոմը ինքն իրան վարվել է, կրակատվել եւ այլն։ Այս գաղափարախոսությունը կոչվում է խորհուրդները, եկեղեցական խորհուրդները վերացնելու գաղափարախոսություն։ Սրա միջոցով մեր սրտից կարողանում են հանել Աստծո վախը։ Մեկը կարա ասի, ես քի վախենամ, արդեն որդի եմ։ Որդին չէ պետք վախենա նորից։ Ես ի՞նչ գաղափարախոսությունը։ Այն որդիները հին ուխտում, որոնք հորից չէին վախենում, հիշում եք ինչ էին անում, ով գիտի։ Հանում էին դուրսը, գյուղի մեջտեղը սպանում էին։ Մայրեն մի հատ բառ ունեն, թուրքական բառը, ասում էին բեդասը, անպետքի մեկը, էդի ուրիշներին էլ կխայտառակի, կվարակի։ Աստծո երկյուղը երկրորդը, Աստծո պատվիրանները ամուր բռնել է մեզ սովորացնում և հարատևել է սովորացնում։ Աստծո երկյուղը շատ կարևոր մի բան է անում, մեզ օրինապաշտություն է սովորացնում։ Օրինակ օրենք են դնում, մարդիկ նստում մտածում են, ոնց խախտենք այդ օրենքը։ Ի՞նչ մարդիկ են դնում։ Վերջացնելով այսօրվա քարոզը, ես ուզում եմ մի բան ասեմ ձեզ։
դուք միշտ հիշեք մարդը այլանդակ կարա մարդ լինի, բայց Աստծո պատկերն ու նմանությունը ունի, հարգեք այդ մարդուն, բնավ իր կեղծարար գործերը, անորեն գործերը մի սիրեք, ոչ էլ արդարացրեք, այդ անառակ կնոջը երբ որ բռնել էին, բերել էին Հիսուսի մոտ, Հիսուսը չասեց, Մարտելի, մանրակությունն արեց, ես քաղցել, մեղցել, մանել չխոսեց, ոնց որ այսօր են մարդիկ խոսում, այո ասեց, ոտի իրանք հարգոցենք, հիշում եք, բայց ասեց ձեզնից, ով որ անմեղը առաջի քարը, թող գցի, ով էր գցում առաջի քարը, այդ մարդու ամենամոտիկ ազգականը, եթե կին էր, ամուսինն էր գցում, Եթե ամուսիններ կինն էր գցում, երեխեր կամ մեծ տղեն առաջի քարը կարևոր էր։ Մարդիկ ասում էին, մենք տեսանք քար գցում էին, մենք էլ քար գցեցինք, բայց առաջինը ոչ ոք չէր համարձակվում գցի։ Մենք չլնենք առաջին քար գցողներ։ Աստծո երկյուղը մեզ տանում է օրինապահության, եւ այս օրինապահությունը մեր կյանքի մեջ, մեր ընտանիքների մեջ թող կենտրոն դարձնի մարդը։ Մենք առաջի թորնիկը, որ մեր ծնվեց, բայց թորնիկը, մորնիկը, ասեց խոսում էինք, մեկ էլ ես երեխում գրկած, ինքնակտում, ես ես տան մեջ էի, մեկ էլ այդ երեխում որ չմեցրին, ես տեսա կյանքս փոխվավ, ուտի մի հատ ուրիշ բան ա, մարդ է եկեք օդում, այդ մարդը քո ընտանիքի մարդն ա, Եվ քո ընտանիքի ղեկավարն է, ես մինչև հիմա երեխեքին շեֆ եմ ասում, ինչ ասում եմ, ստիպված կանես։ Եվ ես երեխու ներկայությանը մեր տան մեջ ամեն բան փոխեց, ոչ խոսում էր, մեկ-մեկ լացում էր, ոչ բան էր հասկանում, ոչ որ մի քանի օրական երեխա էր, հիմա էլ գիտեք, հիվանդանոցներում երկար չեն պահում, երեք օր, երկու օր, Նենց հաղը, որ երկրորդ օրն էլ են դուս գրել, չէ երեխեքին, երեխեն երեք օրական է, աչքերը մի կերպ բացում է, բայց ինքը մարդ է, մեր մտածողությունը մեծերի ու փոքրերի մասին պետք է լրիվ փոխվի, եթե Աստծո վախը, Աստծո երկյուղը մեզ իմաստությունից զրկի չունենանք, մենք իմաստություն չենք ունենա։ Եթե զրկվենք Աստծո իմաստությունից, ինչով մենք պիտի կարողանանք մեր կյանքը վարել, ուրիշներին օգտակար լինել, ինչով մենք կարող ենք Աստվածային շնորներին հաղորդ լինել, առաջ եկած մեղքը այլանդակությունը հաղթահարելու համար։ Տերը թող մեզ օրհնի։ Ես վերջացրեցի, հիշեցնեմ իմ վերջի խնդրանքը, առաջի ու վերջի, ինչ որ ձևով, ես ինչ բանը, որ սիրում եմ, չեմ կարա ամբողջ օրը չուտեմ, բայց գոնե մինչև ժամը երեքը չուտեմ, արգելքներ դրեք, աշխատեք, պահեք, որպեսի տենակ այդ արգելքները դուք կարող եք հաղթահարել։ Կոֆի խմել։ Շատ է սիրեմ, խմի, չեմ ամ կարողանում եմ բացատրեմ, ես շատ լուրջ բանը, որև է բան, այսօրվա մեր եկեղեցու կարգու կանոնը սա է, չի ստիպում, բայց խնդրում է, ասում է, որև է բան, արգելք դրեք ձեզ, աշխատեք, պահեք, որպեսի զգաստանակ, զգաստացեք և մեղ մի գործեք, Տերը թող մեզ օրհնի, ամեն։